Ձեզ այսօր իմ հյուրերը եւ զրուցընկերներն են Ժաննա Անվյասյանը, սոցիոլոգ, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար եւ Իզաբելլա Սարգսյանը, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի ծրագրերի տնօրեն։ Այսօր մեր զրույցի թեման կլինի արդիականացման խնդիրների վերաբերյալ։ Վերջին իմ հետազոտությունների ընթացքում ինձ հաճախ հանդիպող հարցադրումներից մեջ միշտ լինում է մարդկանց մտածողությունների տարբերության առնչվող հարցադրումները Հայաստանում։ Հատկապես տպավորվել է մեջս ֆոկուս խմբային հարցումներից մեկի ժամանակ մի երիտասարդի ուսանող էր, այն միտքը, որ ինքը ասում է, որ այսօր Հայաստանի ամենակարևոր խնդիրը դա մարդկանց լուսավորելն է։ Եվ այդ լուսավորելու տակ նկատվում է ոչ միայն պարզապես սովորական կրթությունը, այլ սկսած վարքագծային բարեկրթությունից, մեկը մեկին զիջելուց, փոխըմբռնումից, հատկապես ինքը կարևորում է տարբեր ոճի, տարբեր մտածողություն ունեցող մարդկանց միջև փոխըմբռնումը, մեկը մեկին լսելու, հանդուրժելու, ուրիշի հայացքը, կարծիքը ընկալելու այս ունակությունը, որը որ ըստ այդ երիտասարդների քննարկման բավականին թույլ է մեզանում։ Այսինքն, եթե ընդհանրացնենք, մարդիկ խոսում են արդիականացման անհրաժեշտության մասին, հասարակական կյանքի արդիականացման, ոչ միայն, այսպես ասած, տեխնոլոգիական բնույթի մոդեռնիզացիա, իրենց մարդկային փոխհարաբերությունների, սոցիալ-մշակութային իրողությունների արդիականացման մասին։ Հիմա հարց է առաջանում իրականում, արդյոք մենք որպես հասարակություն կարող ենք այսօր մեր տեղն ունենալ աշխարհում եւ ընդհանրապես ապրել, զարգանալ, ձևավորել մեր համար բարեկեցիկ կյանք, մեր երեխաների համար լավ կրթություն, ունենալ այնպիսի հասարակություն, որը ապրում է բարի դրացիական համակեցության մեջ, ներքին այդ վստահությունն է ունենում, մարդիկ բարեկամաբար են իրար տրամադրված լինում, արդյոք հնարավոր է հասնել դրան առանց արդիականացման։ Ճիշտն ասած, ես զրույցներից կսկսեի ընդհանրապես, թե ինչ ենք հասկանում արդիականացում ասելով եւ ինչ ենք հասկանում ռեակցիա կամ միգուցե կոնսերվատիվ հայացքներ ասելով, ինձ թվում է ընդհանրապես այս խառնաշփոթը գոյություն ունի լեզվի մեջ եւ հասկացությունների մեջ եւ ոչ միայն մեզ մոտ, այլ ընդհանրապես եւ արդիականացում ասելով կոնկրետ կոնտեքստում կամ այլ կոնտեքստներում մենք ինչ նկատի ունենք, որտեղ են ինչ որ միգուցե արդիականացում կարելի էր դիտարկել 50 տարի առաջ, այսօր հավանաբար միգուցե նույն բանը չէ, հա, կամ այն ինչ որ հաճախ ասում են կոնսերվատիվ որպես հետադիմական, եւ միշտ չի որ կոնսերվատիվը հետադիմականի հոմանիշն է, հա, այսինքն ինձ թվում է այդ հասկացությունները պարզելու խնդիր կա նաև այս զրույցի շրջանակներում, արժի ֆիքսել թե արդիականացում ասելով ինչ ենք նկատի ունենում եւ հետեւաբար այդ բոլոր հարցերը հետո այդ դիտակետից նայենք։ Ես ճիշտն ասած կարծում եմ, որ մեր հասարակության խնդիրը արդիականացումը չի։ Եվ կարծում եմ, որ այդ արդիականացման կոնցեպտը այդ կտրվածքում համամիտ լինելով Բելլայի հետ շատ ավելի դարձել է պիտակ, որ մենք գործառում ենք տարբեր խոսակցությունների ժամանակ, բայց դա բովանդակության հետ լուրջ խնդիր ունենք։ Եվ ես կարծում եմ, որ երբ որ մենք այդ իմաստով խոսում ենք արդիականացման մասին, ելնում ենք ներկա իրավիճակի մի պատկերացումից, որը արդեն իսկ մեզ թվում է, թե այն է, ինչ ունենք։ Իրականում այն իրավիճակը, որ մենք ունենք, թվացյալ է։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք մեր ինքնության մասին եւ մեր ուրեմն պատմության մասին, արժեքների մասին,
Այդ խոսակցությունը իրականում փակում է խոսակցությունը արժեքների, ինքնության, պատմության մասին, որովհետև ելնում է դրանց աքսիոմատիկ եւ մանիպուլացված մի ընկալումից, որը դիտվում է իբրև այդպեսին եւ արդիականացումն էլ դիտվում է դրանց հակադիր մի բան։ Սա այն է, ինչ հիմնականում ունենք։ Իրականում մեզ պետք է ոչ թե այդ իմաստով արդիականացում, այլ մեզ պետք է խոսակցություն մեր սեփական հասարակության պատմության մասին, մեզ պետք է խոսակցություն մեր խնդիրների մասին, մեր հասարակությունը կառուցակցող այն հիմնական իրադարձությունների, ժամանակաշրջանների ու մարդկանց մասին, որոնց մասին մենք հաճախ շատ բան չգիտենք եւ միևնույն ժամանակ ամենահաճախն ենք օգտագործում թե այդ դատողությունները, այդ իրադարձությունների, պատմությունների եւ մարդկանց մասին, ենթադրելով, որ այդ գիտելիքը ինքնակնհայտ է։ Իրականում դա գիտելիք չի եւ ինքնակնհայտ չի, որովհետեւ չնայած դա մեր մասին է, բայց մենք այնքան երկար ժամանակ այդ գիտելիքը չենք օգտագործել, որ հիմա կարիք ունենք դա վերգտնել։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ երբ որ խոսեցիք լուսավորականության մասին, լուսավորականության հիմնական խնդիրը դառնում է հենց սեփական հասարակության ճանաչողությունը, որտեղ սեփական հասարակությանը ճանաչելը դառնում է մեր ամենակարևոր հարցերից մեկը, եւ մենք նաեւ պետք է հասկանանք, որ սեփական հասարակության ճանաչողությունը անհնար է առանց մեր հարևանների ճանաչողության, առանց ընդհանուր աշխարհի հետ մեր հարաբերությունների ճանաչողության։ Եվ ես կարծում եմ, որ սա բազմաթիվ շերտեր ունի եւ այսօրվա խնդիրը, որ մենք փորձում ենք բերել դիսկուրսիվ խոսակցության դաշտ, իշխանության խնդիրը։ Եվ այն խոսակցությունները, որ մենք արդիականացման կոնտեքստում տեսնում ենք, իրականում խոսակցություններ են իշխանության մասին ու պայմանավորված են դրանով։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք գնալ բովանդակային խոսակցությանը, կարծում եմ, որ պետք է գնանք հասարակության ճանաչողության խոսակցությանը։ Ես ճիշտն ասած, էլի այս կոնտեքստում գալով եզրերին, թե ես ինձ համար ինչպես կսահմանեի կամ կպատկերացնեի, չգիտեմ մենք դրան կհամաձայնենք թե չէ, ես արդիականացում հասկանալով նաև պատմական պերսպեկտիվայի մեջ տեսնում եմ բացվածություն, այսինքն բաց դեպի աշխարհը եւ բաց դեպի այլ մշակույթների, արժեքների, պատկերացումների եւ դրա ներթափանցմանը, դրա աբսորբացիային, դրա տեղայնացմանը, իսկ միգուցե հետադիմական կամ ռեակցիոն ես դա կսահմանեի որպես իզոլացիոնիստ, այսինքն փակվածություն, իզոլացիա, եփվել ինքդ քո գաղափարների մեջ, ինքդ քո պատմական, չգիտեմ, այլ տեսակի ու այդտեղ անխուսափել է նաև մանիպուլյացիան, որովհետև երբ որ դու իզոլացիայի մեջ ես, դու ստեղծում ես քեզ համար, քեզ այդ իզոլացիան արդարացնող կամ իզոլացիան նպատակ դարձնող ամենատարբեր կոնստրուկտներ եւ այդ թվում կրթության ճանապարհով, մշակույթի ճանապարհով։ Ինքնաճանաչողության խնդիրը դա ստեղծագործական process է։ Այսինքն չի կարող մարդը գնալ ինքնաճանաչողության ճանապարհով, եթե ինքը չի մտածում ազատ։ Կամ կա ճանաչողության մեկ այլ ձև, դա կրոնական, ասենք, ուղին է, երբ որ մարդը տրված ճշմարտությունների միջոցով փորձում է անընդհատ իրեն ռեֆլեքսիայի ենթարկել, թե որտեղ են իր մեղքերը, որտեղ է ինքը շեղվել այդ կատարյալների տված ուղով կատարելության գնալու ճանապարհից, եւ ինքը իրեն միշտ բերում է այդ տրված ուղով գնալու ընթացքով, որի վերջը հայտնի է ինչ է, որտեղ վերջը նույնպես տրված է։ Բայց արտիականացման տակ ես նկատում եմ հենց այս իրավիճակից դուրս գալը, այսինքն ներգրավել քո հասարակությունում ապրող մարդկանց եւ օգնել իրենց զարգացնել իրենց մեջ ունակություն, որպեսզի իրենք կարողանան մտածել այդ խնդիրների մասին, ոչ թե բավարարվեն իրենց տրվածով, հա, որը գալիս է, ասենք, օրինակ նախնիներից, հազարամյակների խորքից, կրոնից, կապ չունի որտեղից, հա, ինչ որ մեկը տալիս է քեզ ու ասում է սա սրբություն է, ու դու դրանից շեղվելու իրավունք չունես։ Կարող ենք մենք հրաժարվել ըստ էության արդիականացում այս եզրից ու խոսել ըստ էության երևույթների մասին։ Եվ արդյոք մենք այսօր որպես հասարակություն կարող ենք ընդհանրապես ապրել ու զարգանալ առանց
անհատին մեջ զարգացնելու երևույթները ինքնուրույն ճանաչելու ունակությունը եւ այդ ճանաչողական դիրքորոշումը իր մեջ անընդհատ ձևավորելուց, որովհետեւ ըստ էության առանց այդ դիրքորոշման ձևավորման մենք չենք կարող նաեւ քաղաքացի ունենալ, որովհետեւ քաղաքացին դա այն անհատն է, ով կարողանում է ինքնուրույն հայացք ձևավորել իր մեջ մարդկանց երևույթներին, չէ, քաղաքական համակարգին, process-ներին եւ իր դիրքից ինքը արդեն իր գործողություններն է կազմակերպում։ Հիմա այս առումով երբ որ մենք նայում ենք ինքնությանը, դուք ասեք Իզաբելլա, այդ բանի փակության ու բացության խնդիրը, չէ, մենք ըստ էության խնդիր ունենք այդ ավարտուն եւ անավարտ ինքնության խնդրի հետ։ Ավարտուն նկատնում եմ այն, երբ որ մարդը ինչ որ մի պահի ձևակերպում է իր ինքնությունը, ես հայ եմ, ես հայր եմ, ես տղամարդ եմ, ես, չգիտեմ, այս քաղաքի, այս կամ այս թաղի կամ այս գյուղի բնակիչ եմ, դրանով ինքը փակում է իր ինքնության ձևակերպումը ու հանգիստ ապրում է։ Կան, չէ, այդ անավարտ ինքնությունը, երբ որ մարդ պատրաստ է անընդհատ իր ինքնության ձևակերպումը զարգացնել։ Մենք քիչ առաջ որ ձեր հետ զրուցում էինք, դուք ասացիք, որ դուք սկզբից ավարտել եք աստվածաբանության ֆակուլտետը, հետո սովորել եք սոցիոլոգիայում, հետո մի ուրիշ մասնագիտություն, եւ այդպես էլ ասացիք, որ ինձ թվաց, որ դուք դեռ այդ անավարտ ինքնության ձևակերպման մեջ եք, այսինքն մարդը, ով որ անընդհատ զարգացման process-ի մեջ է։ Հիմա արդյոք այս զարգացման ձգտող մարդը վտանգ է ինքնությանը եւ արդյոք մենք չունենք խնդիր մեր ինքնությունը վերաիմաստավորելու փակից դեպի դինամիկ զարգացող ինքնության եւ որտեղ է մեր մոտ նաեւ մի քիչ մոտենալով նաեւ Ժաննայի այսօրվա պաշտոնական դիրքին որտեղ է մեր մոտ արդեն այս հարցը մոտենում ըստ էության կրթության խնդրին։ Իրականում այդ հարցերը երևի ամենաբարդ հարցերն են եւ դրանց պատասխանները պետք է լինեն հանրային համերաշխության ու համաձայնության միջոցով ստացված պատասխաններ, այսինքն դրանց պատասխանները պետք է լինեն թե որոնք են մենք դիտում որպես հանրություն մեր նպատակները, ինչպես ենք պատկերացնում մեզ աշխարհում եւ արդեն իսկ դրանից բխեցնելով մենք կարող ենք յուրաքանչյուր անդամի, յուրաքանչյուր անհատի արդեն իսկ այդ հասարակության մեջ պատկերացնել։ Ես կարծում եմ, որ այդ խորքային հանրային համաձայնության ու համերաշխության հարց ունենք, որը առաջին հերթին պետք է ձևակերպել։ Իհարկե, կրթության համակարգը դուք շատ ճիշտ եք, ինքը այն տեղերից մեկն է, որտեղ այդ նպատակները պետք է յուրեղացված երևա։ Իհարկե դրանց մի մասը, որովհետև մենք բոլոր նպատակները կրթության մեջ արտացոլել չենք կարող, բայց շատ կարևոր է, որպեսզի դրանք լինեն ձևակերպված, հասկանալի, ընկալելի երաշխիքը առողջ գործընթաց ունենալու, դա մասնակցայնությունն է եւ բոլոր հանրային խմբերի ներկայության ապահովումն է, որպեսզի լսելի լինեն, փոխանցեն այն ինչ որ կարևոր են համարում իրենց դիրքից, եւ դա լսելի լինի մյուսներին։ Ես կարծում եմ, եթե մենք կարողանանք ապահովել խոսակցության պայմանները նվազագույն եւ այդ խոսակցությունը ունենանք թափանցիկ, ապա մենք միասին կարող ենք նաեւ հասնել ինչ որտեղ։ Եվ այս բոլոր վտանգները, որ կան բովանդակային, այս տարբեր ազդեցությունների կարող են հավասարակշռվել միայն այս երկու գործոնով՝ մասնակցային եւ թափանցիկ process-ը։ Ես ճիշտ ասած մի քայլ հետ կգնայի, նաեւ որտեղ ձեր հարցի մեջ մի քանի հարց կար, ես Ժաննայի հետ միանշանակ համաձայն եմ, բայց ելի գալով միգուցե արդիականացում, բացություն եւ նաեւ զարգացում բառ ասեցիք կամ պրոգրես, ես դրանք տեսնում եմ միգուցե ուղղության մեջ, ասեմ որպես կրոնով շատ զբաղվող մարդ, որ կրոնների մեջ է արդիականացում, անգամ այն կրոնների, որ թվում է թե շատ կոնսերվատիվ, օրթոդոքս, ասենք հասիդական համայնքներ եւ այլն, անգամ այդտեղ կա արդիականացում եւ փոփոխություն, որը թե տեխնոլոգիաների հետ է կապված, թե ինֆորմացիոն հոսքերի, անգամ եթե սահմանափակումներ կան, ես չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է լինել զարգացում ցանկացած ոլորտում, լինի դա կրոն, փիլիսոփայություն, հասարակություն, փակ
փակ պայմաններում, այսինքն իմ պատկերացմամբ զարգացման համար անհրաժեշտ են այդ կապերը եւ փոխանակությունը աշխարհի հետ, դրա ցանկացած ստեղծագործության համար միջավայր է պետք, լինի գիտական, լինի գեղարվեստական, լինի երաժշտական, շատ դժվար է ստեղծագործել սարի գլխին մենակ նստած, անգամ սարի գլխին մենակ նստած, չգիտեմ ով ասեմ, Աթանաս մեծը կամ ինչ-որ մեկը, միևնույն ժամանակ հաղորդակից էր իր ժամանակի այլ գաղափարներ, գրագրություն լիներ, կորեսպոնդենցիալներ, թե ինչ։ Կարծում եմ Հայաստանի համար տարբեր փուլերում այդ բացվել, փակվելը ճանապարհ է եղել, բայց մեր հասարակությունը առավել հաջողակ եղել այն ժամանակ, երբ բացվել է աշխարհի առաջ, եւ այստեղ ես միշտ մտածում եմ թարգմանչած շարժման մասին եւ առաջի բանը ինչ արվեց, դա թարգմանություններ, գրերի գյուտից հետո, իհարկե առաջինը Աստվածաշունչը, բայց հետո բազմաթիվ թարգմանական գրականություն կա եւ դա դեպի աշխարհ խողովակ էր այդտեղից ինչ որ բաներ բերելու եւ նաեւ տարածելու, դա այլ մշակույթներում եւս այդպես է։ Երկրորդ բանն ինչ ուզում եմ ասել, ես կարծում եմ, որ մեր հասարակությունը իհարկե այս բոլոր կոնֆլիկտները, բախումները կան, դրանք կան այլ հասարակություններում եւս եւ միգուցե ոչ պոպուլար կարծիք ասեմ, բայց ես աշխատել եմ հենց կրոնի եւ կրոնի ազատության ոլորտներում, տարբեր երկրներում, Կիպրոսում, Լեհաստանում, Ուկրաինայում, Կենտրոնական Ասիայում, բազմաթիվ այլ տեղերում եւ կարող եմ ասել, որ շատ ավելի բարդ հասարակություններ են ինքնության տեսակետից։ Կարծում եմ մեր ինքնությունը մեծ առումով փոփոխվում է, բոլորիս ինքնությունը փոփոխվում է, մեր երկրի ինքնությունը փոփոխվում է, բայց ինչ որ մի շատ կարևոր բազային, մեր ողնաշարի ինքնության ձևավորված է արդեն։ Այսօր, երբ դու ունես պետություն, ինձ թվում է այդ փոփոխությունը, այդ թվում կրթական համակարգի միջոցով քիչ-քիչ պետք է տեղի ունենա, որ մենք այլևս համայնք չենք, որը որ ձուլվելու, վերանալու, չգիտեմ, օտարների հետ, այդ բոլոր եզրույթներից մենք պետքա ձերբազատվենք որպես բարդույթ, քանի որ մենք ունենք անկախ պետություն, հայոց լեզվին իմ կարծիքով մեծ առումով ոչինչ չի սպառնում, մեզ չի սպառնում դավանափոխ ու չգիտեմ ինչ լինելը, քանի որ մեծ առումով մենք շատ լավ գիտենք մշակութապես մենք ով ենք։ Մենք բոլորս այսօր տեսնում ենք փաստացի իզոլացման պայմանները, որում հայտնվեցինք ոչ մեր կամքով, փակված ենք մեր երկրի սահմաններում եւ եփվում ենք մեր երկրի շրջանակում, ինձ թվում է սա շատ լավ հնարավորություն է։ Մի քանի առումներով ու վերադառնալով ձեր հարցին, մենք հնարավորություն ունեցանք մնալով իզոլացված շատ ավելի մեծ ինտենսիվությամբ ճանաչել ու շրջել մեր երկրով։ Եվ եթե դուք ուշադրություն եք դարձել, միևնույն է մարդիկ ունեն այդ տեղաշարժման կարիքը, բայց շատ հետաքրքիր է, որ շատերը, նույնիսկ եթե համարում ենք, որ շատ ավելի հասանելի է սեփական երկրի սահմաններում շրջելը, որը միայն ֆիզիկական շրջել չի, ինքը նաև մշակութային եւ ճանաչողական process է, իրականում մենք շատ մեծ խնդիր ունենք, թե ինչ չափով է մեր երկրի որևէ տարածաշրջանի բնակիչը հայտնվում այլ տարածաշրջանում ուղղակի ճանաչելու, տեսնելու եւ իմանալու։ Եվ ես կարծում եմ, որ այս ամիսները մեզ ցույց տվեցին, որ սա ինչ որ պայմաններից ելնելով այս հոսքերը ավելի ինտենսիվ դարձան, մենք սկսեցինք ճանաչել մեր երկիրը ու տեսնել, որ այս իզոլացման մեջ մենք ինչքան տարբեր ենք։ Եվ ես կարծում եմ, որ սա այն գաղափարական իզոլացումից դուրս գալու ճանապարհներից ամենակարևորն է։ Ինչու՞, որովհետև եթե մենք գնում ենք Երևանից 100 կիլոմետր հարավ, արևելք, արևմուտք, հյուսիս ու տեսնում ենք ինչքան տարբեր է բնակավայրի կառուցման ձևը, խոհանոցը, հարաբերությունները, առօրեական կառուցվածքները եւ հասկանում ենք, որ երբ որ օրինակ մենք խոսում ենք հայ ինքնության մասին, մենք խոսում ենք բազմաշերտ մի բանի մասին եւ այդ ինքնությունը կարեւոր է հենց իր բազմաշերտության մեջ եւ հետեւաբար
այդ իզոլացումը մեզ հնարավորություն է տալիս ինքներս մեզ ավելի լավ ճանաչել մեկ, երկրորդ ինքը հնարավորություն է տալիս գնահատել մեր կապը աշխարհի հետ, որտեղ հիմա մենք մի իրավիճակում ենք, որ եթե այսպես համարենք, ապա այդ ռեակցիոնիստ ծայրահեղական են դիրքորոշման պետք է լիներ իդեալական իրավիճակ։ Սահմանները փակ են, մենք մեր մեջ ենք, մենք մեր հետ ենք եւ կարծես թե մեզ ոչինչ այս իմաստով չպիտի խանգարի։ Ու մենք տեսնում ենք, թե ինչքան կապված ենք մենք աշխարհի հետ։ Հետևաբար ես կարծում եմ, որ այդ խոսակցությունը, այս COVID-ի ազդեցության հանրային խոսակցությունը մենք պիտի կարողանանք տանել նաև այս շերտում։ Եվ դուք շատ կարևոր բան նշեցիք, այդ հարթակների անհրաժեշտությունը։ Մենք նման խոսակցությունների կարիք ունենք։ Մենք ունենք խոսակցությունների կարիք, որոնք մեր այսօրվա մասին են, մեր մասին են ու ցույց են տալիս նաև, թե մենք ինչ խնդիրներ ունենք լուծելու, որովհետև ցավոք սրտի այս դիսկուրսների մեջ ես անընդհատ ունենում եմ տպավորություն, որ դրանք մեր անցյալի մասին են, կամ մեր ինչ-որ մի իդեալականացված պատկերացման մասին են, որ շատ քիչ առնչություն ունի մեր հետ։ Այստեղ զարգացում բառը շատ կարևոր է, էլի գալով արդիականացում, զարգացում, թե մենք ինչպես ենք տեսնում մեր զարգացումը, բայց նաև այդ իզոլացիայի մեջ մի կարևոր ֆակտոր կա, որ անգամ 4-րդ դարում հնարավոր չէր լրիվ իզոլացվել, ասենք ես կարդում եմ այդ շրջանի, ասենք ճգնավորների մասին, որ ճգնավորներից մեկը անգամ արգելում էր այն ժամանակվա Facebook-ը կարդալ, այսինքն այդ որոշակի պարբերական է, որոնք որ հիմնականում աստվածաբանական հարցերի շուրջ վեճեր էին, որպեսզի կարողանար կենտրոնանալ ուսմունքի վրա, անգամ այն ժամանակ այդ ինֆորմացիան հոսքերից լրիվ կտրվելը գրեթե անհնարին էր, իսկ հիմա ինֆորմացիոն տեխնոլոգիաների, ինտերնետի, այս ամեն ինչի ներթափանցման պայմաններում այդ իզոլացիան որպես այդպիսին անհնարին է եւ սա հավելյալ ֆակտոր է այդ արագացող ինֆորմացիոն հոսքերը, որ եւ մինուս են եւ պլյուս եւ անգամ եթե մեզ թվում է, որ ինչ որ մի համայնքում կամ ինչ որ ռեակցիոն խմբի մեջ այդտեղ այսպես վակուումային ռեակցիա է տեղի ունենում, դա այդպես չէ, քանի որ այդ բոլոր հոսքերը ներթափանցում են նաև այդ համայնքների, այդ մարդկանց, այդ խմբերի միջով, ես կարծում։ Ես վերջի հարցն եմ ուզում, քանի որ շատ հետաքրքիր զրույց է, շատ ափսոսում եմ, որ մենք սահմանափակ ժամանակ ունենք։ Երբ ես լսում էի ձեզ, այդ փակ, չէ, խմբերի, որոնք ամեն ինչ փորձում են փակել եւ հանգեցնել իրականությունը այդ փակ դիրքից, այսինքն մի դիրքից, որտեղ որևէ այլ հայացք չի թույլատրվում իրականության նկարագրությանը եւ իրականության նկարագրության մանիպուլյացիաներին, որը ինչպես էլ վերցնում եք, եթե փակ խմբի դիրքից են փորձում ամբողջ իրականություն նկարագրել, մենք գործ ենք ունենում իրականության կեղծ նկարագրության հետ, որտեղ որ այդ փակ մի խումբը փորձում է մեր իրականություն նկարագրել այնպես, որտեղ որ մյուսներին փաստացիորեն տեղ չի տրվում, որովհետեւ մենք կարողանանք մեզ շանս տալ թե ներքին հարցերի մեջ եւ թե արտաքին աշխարհի հետ հարաբերման հարցերի մեջ adekvat լինել, չէ՞, մեր գործողությունները ճիշտ կազմակերպել։ Մենք պետք է մեր իրականությունը ճիշտ նկարագրենք, այսինքն համարժեքորեն նկարագրենք։ Եվ իմ կարծիքով արդիականացման ամենակարևոր հատկանիշներից մեկը հենց սեփական իրողությունները եւ իրականությունը adekvat նկարագրելու ունակությունների զարգացումն է հասարակության մեջ։ Արդյոք մենք ունենք այդ ներուժը եւ եթե ունենք, ապա ովքեր են հիմնական դերակատարները, ես նկատում եմ միայն մարդիկ, դա կարող են լինել ինստիտուտներ, եւ եթե դա անբավարար է, ինչ խնդիրներ կան։ Ես հասկանում եմ, որ հարցը շատ տարողունակ է, բայց խնդրում եմ փորձենք շատ կարճ լինել, որպեսզի կարողանանք տեղավորվել։ Կարճ մի քանի թեզիս ասեմ եւ հետո միգուցե Ժանեն հնարավորություն տանք ամփոփելու։ Նախ ասեմ, որ ռեակցիան շատ նորմալ բան է։ Աշխարհը շատ արագ փոխվում է, այդ թվում այս ինֆորմացիոն եւ ժամանակը, ինչպես կապիտան էր ասում, սեղմվում է։ Այնինչ որ առաջ 10 տարվա մեջ էր տեղի ունենում, հիմա մի տարվա մեջ, 2 տարվա մեջ, այսինքն մենք իրոք կանգնած ենք շատ մեծ գլոբալ փոփոխությունների շեմի եւ շատ ուրիշ մարտահրավերներ են մեզ սպասում, կոնսերվատիվ
արմատական շարժումները որպես ռեակցիա են հանդես գալիս դրան։ Մյուս կողմից, եւ Հայաստանում դա եւս ակնհայտ է, միշտ կա ինչ-որ մի պրոգրեսիվ ավանգարդ, օրինակ Հայաստանում կա ձախ մտածողների, նոր ձախերի, նոր կանաչների, փոքրատիվ, բայց շատ ինտելեկտուալ լսվող ինչ-որ մի շարժում, թեև, որը եւս այս դիսկուսիան տանում է առաջ, եւ այդ երկուսի արանքում ըստ էության ձևավորվում է իմ կարծիքով նաեւ այդ ռացիոնալ բանավեճը եւ կողմերի մոտեցումը եւ վերջին այսպես թեզը, որ ուզում եմ ասել, որ մեր ներքին փոփոխությունները շատ կարեւոր է տեսնել նաեւ գլոբալ եւ աշխարհում տեղ ունեցող փոփոխությունների մեջ եւ մեր ինքնաճանաչումը եւս դնել այլ թեկուզ մեր հարևանների կամ Եվրոպայի զարգացումների մեջ, որտեղ մենք շատ փոխկապակցված ենք, պետությունը մեծ դեր ունի իհարկե այս բոլոր process-ների մեջ, նաև ներքևից վերև փոփոխությունները եւ անհատների դերը եւս շատ կարեւոր է, եթե մենք նայենք պատմական կտրվածքով միշտ եղել են մարդիկ, նվիրալներ, որոնք որ այս դիսկուրսները մեծ առումով տարել են առաջ, գրավոր խոսքով, արվեստի միջոցով, որքան էլ այս պահին մեզ թվում է, թե այս մարդիկ մենակ են, փոքր են, ազդեցության շրջանակ սահմանափակ է, այնուամենայնիվ պատմությունը եւ ժամանակը ցույց է տալիս, որ այդ մարդիկ կարողացել են առաջ տանել հասարակության առաջ տանել քննարկումները, որոնք այսօր մեզ համար ակնհայտ եւ ակնառու են թվում, պարզ օրինակ եւ ավարտեմ, որ 1900-ական թվականներին օրինակ իմպրեսիոնիստները ընկալվում էին որպես բացարձակ դեգեներատիվ արվեստ, անգամ այն մարդկանց կողմից, ասենք չգիտեմ, Ալեքսանդր Բենուա եւ այլն, ովքեր գրում էին, որ կասկածում ենք 10 տարի հետո, 15 տարի հետո դա դառնում է շատ ավելի ընկալելի, այնպես որ ես կարծում եմ այդ երկստեք process-ը եւ պետության կողմից, իշխանության կողմից դա տանելը, բայց նաեւ հասարակության եւ անհատների, մտածողների կողմից այդ թվում նմանատիպ խոսակցությունների միջոցով դա առաջ մղելը հաստատ արդյունքի կհանգեցնի։ Ես կարծում եմ փորձելով ամփոփել, մենք երկու հիմնական խնդիր ունենք։ Մեկը խոսակցության սովորությունն է, մեկը խոսակցության հնարավորությունն է։ Խոսակցության սովորությունը մենք չունենք, որովհետև ինչպես ասեցի, այդ իշխանության խնդիր է։ Եվ այստեղ այդ խոսակցության սովորություն չձևավորելը եղել է իշխանության պահպանման միջոց, որովհետև խոսակցությունը միշտ բերում է հարցեր, հարցերը միշտ պահանջում են պատասխաններ, իսկ հարցեր տվող մարդը եւ հարցեր տվող հասարակությունը երբեք չի կարող հարմարվել մի իշխանության, որը լեգիտիմ չի եւ ըստ էության ուզուրպացնում է այդ ամբողջը։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք ամենակարևոր խնդիրներից մեկը, որ ունենք լուծելու, դա խոսակցության սովորությունն է։ Հիմա վերադառնալով դրա հնարավորությանը, ուզում եմ մեզ հիշեցնել ու այստեղ որոշակի առումով պրոբլեմատիկ եմ համարում, ինչի մասին Բելլա ջան նշեցիք, որովհետև այստեղ կա մի կտոր, որտեղ կարծում եմ հենց հիմնական պրոբլեմն է։ Նայեք, 2018-ի ուրեմն գարնան իրադարձություններից հետո մայիսի կեսերին կամ հունիսին ունեցանք իրավիճակ, երբ որ տարբեր խմբեր սկսեցին լոկալ բողոքներ եւ լոկալ խոսակցություններ։ Եվ նույնիսկ օր ունեինք, ես հիշում եմ, որ փորձել էի նույնիսկ հանել, թե մի օրվա մեջ քանի տարբեր խումբ եւ ինչ օրակարգով ու ինչ տեղ ինչ խնդիրներ էր բարձրացնում։ Մենք ունեինք բուխ, որտեղ դասախոսները ուրեմն եւ ուսանողները որոշակի ներքին կոռուպցիոն եւ այլ անարդար դրսեւորումների դեմ էին բողոքում։ Նույն օրը մենք ունեինք գյուղատնտեսության ոլորտի ինչ-որ կաթի արտադրության ինչ խնդիրներով պայմանավորված էլի բողոքի ակցիաներ, տրանսպորտի հետ կապված, մենք ունեինք Սևանի թերակղզում գյուղացիների մի խումբ, որ բողոքում էր եկեղեցու դեմ եւ հողերը իրենց վերցնելու, դա մի ամբողջ խճանկար էր, բայց ինքը ցույց էր տալիս մեր երկրի խոսակցության շերտերը, որոնց կարիքը մենք ունենք եւ որոնք երբեք չենք լսում։ Եվ ես կարծում եմ, որ այս խոսակցության հնարավորությունը կարող է ստեղծվել մի պայմանում, երբ որ մենք փոխենք խոսակցության կառուցվածքը։ Որտեղ խոսակցության կառուցվածքը մեր մոտ
միշտ եղել է կենտրոն ծայրամաս կառուցվածք։ Այո, եւ ես կարծում եմ, որ այդ գաղափարական խոսակցությունը եւ այս խնդիրների մասին խոսակցությունը մեր մոտ կարող է հաջողել միայն այն պարագային, երբ որ ինքը դառնա տեղային խոսակցություն։ Ամենայն հարգանքով բոլոր գաղափարական հոսանքների, ծախականության եւ այլ թևերի նկատմամբ ես կարծում եմ, որ այդ խոսակցությունը չի կարող տեղ հասնել, եթե ինքը չի դառնում տեղային օրակարգ եւ չի արտացոլվում այն խնդիրների մեջ, որ ունեն մարդիկ, որովհետև երբ որ տարբեր համայնքներում մարդիկ բողոքում են, օրինակ Գեղարքունիքում մի շատ հետաքրքիր խոսակցություն էր այդ օրերին, որ հիշում եմ հեռարձակվեց ու ինքը ամբողջությամբ ուսումնասիրման նյութ է, ինչպես էին, ուրեմն կարծեմ հեկի դեմ եւ այդ հեկից համայնքին որևէ ձևով մասնակից չդարձնելու դեմ գյուղացիները հավաքվել եւ պայքարում։ Բայց այս պայքարները, այս տեղային խնդիրները մարդիկ պետք է սովորեն կապել ուրեմն ընդհանուր այդ հանրային կառուցվածքներին եւ սա այն խոսակցության սովորությունն է, որտեղ այդ իշխանությունը, ինչպես նշեցի, հիմնված էր նրա վրա, որ մարդիկ կապերը չտեսնեն, չհասկանան, որ այն ինչ տեղի է ունենում իրենց փողոցում, իրենց համայնքում ուղիղ կապ ունի այն իրավիճակի հետ, որ կա ավելի գլոբալ համատեքստում։ Հետևաբար մենք պիտի կարողանանք խոսակցության կառուցվածքը փոխել, այդ խոսակցության մեջ ներգրավել համայնքներին եւ մենք ավելին պետք է կարողանանք համայնքներում թողել այդ խոսակցության նաեւ ավարտելու հնարավորությունը։ Այսինքն ես կարծում եմ, այդ կառուցվածքը կփոխվի այն ժամանակ, երբ որ մենք կունենանք ապակենտրոնացման մի հստակ քաղաքականություն եւ հայեցակարգ, որը հիմնված կլինի համայնքների որոշակի ինքնավարության, իրական ինքնավարության, տեղում իրենց հարցերի մասին խոսելու, այդ հարցերի համար լուծումներ գտնելու, տեղային օրակարգերը որոշելու վրա, եւ եթե մենք այս process-ը կարողանանք հետեւողականորեն առաջ տանել, մասնակից դարձնել, արդեն այս մյուս խնդիրները կդառնան ածանցյալ, որտեղ մարդկանց չլսված լինելու, դրանից արդեն հանրային դժգոհություն ակումուլացնելու, անվստահություն ակումուլացնելու գործընթացը ամբողջությամբ գալիս է նրանից, որ իրենք այդ ընդհանուր խոսակցության մեջ իրենց չեն տեսնում իրենց խնդիրները, ու քանի որ չկա սովորությունը իրենց լոկալ խնդիրը կապել գլոբալ process-ների հետ, իրենք այդ կապերը դեռևս ուրեմն ինքնուրույնաբար ուրեմն վերլուծելու, ձևակերպելու, ներկայացնելու պրակտիկաների հարց ունեն եւ միևնույն ժամանակ այս կողմից էլ չկա խոսակցության կառուցվածքի պրակտիկան, որը կկարողանար մասնակից դարձնել տեղերին։ Մենք ունենում ենք այն, ինչ ունենում ենք։ Սա պիտի լինի բարդ, հետևողական ու գործնական process, այսինքն ինքը ոչ միայն խոսակցություն է, այլ ինքը նաեւ գործողություն է։ Այդ գործողությունը ուղղված է համայնքներին տարբեր մակարդակներում լիազորելու ինքնակառավարման եւ այլ ուրեմն հնարավորություններ ստեղծելու ճանապարհով եւ սրա օրինակը կարող են բերել հենց կրթության փոփոխությամբ։ Մենք խոսում ենք բովանդակային փոփոխությունների մասին եւ այդ աղմուկը հիմնականում բարձրացավ հենց բովանդակության փոփոխության մասով, բայց ես ոչ պակաս կարևոր եմ համարում կառուցվածքային փոփոխությունը, որ մենք նախաձեռնել ենք եւ որն ուղղված է դպրոցներին ինքնավարություն տալու, ուսուցիչներին ինքնավարություն տալու, որոշումներ կայացնելու, քննարկելու եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ոլորտում, եթե մենք գնանք այս ճանապարհով, ապա մենք իհարկե զուգահեռաբար հզորացնելով համայնքների կարողությունները, զարգացնելով ռեսուրսներ տալով, ես կարծում եմ, որ այս ճանապարհով մենք կկարողանանք նաև այդ խոսակցությունը ավելի գլոբալ մակարդակում բացել մեր ընդհանուր հանրային նպատակների եւ նաև այն գաղափարների շուրջ, որոնց ուզում ենք որպես հասարակություն հետևել եւ առաջ գնալ։ Ինձ թվում է մենք շատ հետաքրքիր ու շատ կարևոր մի եզրակացության եկանք, ու եզրակացություն չասենք վերջաբանի, հա, այսպես։ Եվ ինձ թվում է, որ իրոք մենք շատ կարևոր խնդիրը մի կողմից աշխատել մարդկանց ունակությունը զարգացնել, որպեսզի իրենք կարողանան նաև խոսել ըստ էության, այսինքն իրենց խնդիրները կարողանան
ըստ էության ձևակերպել եւ ներկայացնել եւ մյուս կարևոր խնդիրը դա այն միջավայրերի ձևավորումն է, կառուցվածքային, որ դուք ասում եք, որտեղ մարդիկ արդեն հնարավորություն կունենան իրենց իրողությունները ընկալած ներկայացնելու եւ բանավեճ ձևավորելու միջավայրեր ունենալ, որտեղից վերջին հաշվով դուրս կգան այն մտքերն ու դրանց վրա հենված գործողությունները, որոնք որ անհրաժեշտ կլինեն ամբողջ հասարակության համար։ Ամեն մարդ ինքը մասնակցելով կհասկանա, որ սա է ճանապարհը։ Կարծում եմ Ժանի ասածը շատ լավ տեղավորվեց մեր ամբողջ խոսակցության մեջ, լիբերացիան, փակության, կենտրոնացվածության եւ ապակենտրոնացվածության, մարդուն տեղում հզորացման եւ իշխանության վերջի վերջո, թե ով է որոշում, որ հենց սա պիտի լինի դոմինանտ եւ սա պիտի լինի մշակույթ արվեստը կրոնը եւ այլն, կարծում եմ Ժանի ասածը համայնքների հետ կապված եւ այդ ճանապարհի շատ լավ տեղավորվում է նաեւ արդիականացման միգուցե խոսակցության մեջ, որ արդիականացումը իրականում դա բացվածությունն է, մարդկանց տեղերում հնարավորություն տալն է, ցանցերի ստեղծումն է եւ հաղորդակցությունը վերջի վերջո ամենատարբեր մակարդակների վրա։ Ես շատ ուրախ եմ, որ մեր մտածողությունը տակի զրույց ստացվեց։ Շնորհակալություն։ Դե շնորհակալություն։